Ողջույն ձեզ, անգամ եւս սիրելի հայրենագիտներ։ Այսօր պիտի խոսենք սպյուրքի մասին։ Սպյուրք։ Սպյուրք բառը փարարանի մեջ կնշանակե տարածվել, սպրվել, սպրված, ընդհանրապես դեղի անուն է։ Աշխարհով մեկ տարածված սպյուրք։ Այդտեղ տարածվող ազգը, այդ սպյուրքի ազգը գլա, ուրեմն աշխարհով մեկ տարածված կնշանակե։ Ցեղասպանության հաջորդող դարիներուն սպյուրքը ընդհանրապես կնշանակեր ցեղասպանութենեն ազատված կամ բրգված կամ դեղահանված քաղտական հայերու ապավինած այդ վայրերը, այդ օջախները, որտեղ հասան իրենց կյանքը բրգելով եւ այդտեղ համայնքներ գառուցեցին, կամ եթե նախորոք համայնքներ կային միացան այնտեղ, սպյուրքսելով այդպես հասկացվեցավ, որ սպյուրքը այդ հայության ապրած դեղն է։ Եվ սպյուրքը հայություն եզրույթը մեջտեղ եկավ, որը այսօր այդքանալ, այսինքն նպատակահարմար չէ, քան որ սպյուրքը վերջը վերջո սերունդ է, սերունդ այլևս վտանգը գա, որ ինչ որ պատկանելության վայր է, այսինքն այս հայը կպատկանի սպյուրքին, ինչպես կարծեք թե սպյուրքը ինչ որ երգիր մնե, սպյուրքը ինչ որ ինքնություն մնե, սպյուրքը հայ, ուրեմն սպյուրքի հայ, սերունդ է, սերունդ կմորցվի, որ այդ սպյուրքի հայը արևմտյան Հայաստանի հայն է, ցեղասպանութենեն բրգված հայն է, որ ունի իր ինքնությունը, որ ունի իր երգիրը, որը կրավված է, որը իրավունքներ ունի, որը պետք է վերադառնա, եւ դուն վերադարձը կնշանակե այդ դարակիր հայ անհատին համար վերադառնալ իր մեծ հոր, մեծ հորը հոր, իր ցեղի, իր դոհմի, իր քերտաստանի բնակավայրը։ Ուրեմն ավելի ճիշտ է դարակիր սպյուրք բառը։ Դարակիրը, կամ որ նորեն փարարանի մեջ կնշանակե բռնի ուժով իր նախնիներու, իր հայրենիքեն դուրս տրված ազգ, ժողովուրդ, անհատ։ Ուրեմն դարակիր սպյուրքը ավելի ճիշտ բառն է։ Դարակրված, դարակրյալ հայը։ Եվ ոչ թե շարունակենք մենք մեզ գոչել Սիրիա հայ, Եգիպտո հայ, Ֆրանսա հայ, մենք չենք կրնար մեր զավակներուն, ես օրինակ Սուրիո ծնունդ եմ Դամասկոսի, իմ երեխաներուս, եթե ես իրենց ասեմ, դուք Սուրիա հայ եք, անոնք իրենց զավակներուն պիտի սորվեցնեն, որ անոնք ալ Սուրիա հայ են, ուրեմն մենք ինչ որ կպատկանինք Սուրիո։ Բայց ես երբ որ իրենց ասեմ, որ մենք արևմտյան Հայաստանի հայ ենք, ծնված Սուրիո, հիմա գաբրինք Սուրիո մեջ, այդի դարբեր է, արդեն այդ գիտակցությունը կբահբանվի սերունդ է, սերունդ, եւ կփոխանցվի, միշտ մեջը ընդգրկելով վերադարձի ծրագիրը, եւ ոչ թե երազը, ծրագիրը։ Ուրեմն երբ կխոսենք սպյուրքի մասին, այսօր սպյուրքը դարբեր բաղադրիչներ ունի։ Կա սպյուրքը ստեղծված վերջին 25 տարիներու ընթացքին Հայաստանի Հանրապետությունեն արտակախտած հայերով, հիմա անգլերենով ասում expatriaten, expatriate, ոչ թե դիասպորա։ Դիասպորա բառը Միրիամ Ուեբստերի փարարանի մեջ նույն իմաստ ունի, ինչպես դարակիրը։ Դիասպորան անպայման ենթադրե, որ ոչ գամայորեն, գամայական դեղափոխում, դեղահանում չէ, գամայական չէ այդ գործունեությունը, այդ գործը։ Բռնի կամ բարդաթիր գերբով դեղահանված անհատ կամ ազգը
երբ որ գերտա ուրիշ երկրներու մեջ գաբավինի անգլա դիասպորա ուրեմն երբ մենք գարուցներ գստեղծենք դիասպորա անունով ուրեմն ուղագիորեն այդ գարուցները ուրեմն կորձունին դարակիր հայության հետ մինչ իրենք կգնալ հիմնված են էքսպատրիատներու հետ կորձ ունենալու երգրեն արդակախտող քաղաքացիի հարցերը հետապնդելու եւ այդ հարցերով հոգալու համար դեգուզ հիմնված են ինչու այս բացադրությունները ես այսօր ուզեցի քիչը խորանալ այս բացադրություններու մեջ քանի որ այսօր նորեն երբ որ մեր հետակրկրության գետրոնը մեր արևմտյան Հայաստանի դարակիր հայությունն է որոնք իրավունքներ ունին որ թեր չեն իրականացված իրենց մոտ այնինչ որ 100 տարվա ընթացքին բացակայ էր այսօր մենք օգնենք որ գոյություն ունենա ի՞նչն է այդ հստակությունը այսօր մեր դարակիր հայ սերունդը մանավանդ երիտասարդությունը չպետք է հստակություն չունենա եւ այդ սերունդի անհստակ կամ անորոշ վիճակը մերսելով բոլորին պատասխանատվությունն է ովքեր զինքերնին պատասխանատու կհամարեն հայկական ոյևի մեկ փաղաթրիչի հանդեպ այդ հստակությունը մատուցելու բարդավոր են մենք բարդավոր ենք մեր սերունդներուն բացադրել հստակացնել իրողությունները օրինակ հիմնականը թե ինչ է Հայաստանի Հանրապետությունը եւ ինչ է արևմտյան Հայաստանը ինչ են հարաբերությունները ուրտեղ է որ միասին աշխատին եւ ուրտեղ է որ անպայման գարկավիճակի բերումով պետք է անգախ-անգախ աշխատին բայց համատեղված ինչու՞ չէ անպայման համատեղված Արցախ, Հայաստան, Արևմտյան Հայաստան, Գիլիգիա, բոլոր փաղաթրիչները շփոթություն պետք չէ ստեղծվի, որ կամ այս ուղությամբ պետք է աշխատին կամ այն ուղությամբ պետք է աշխատ, չէ, բոլոր ուղություններով պետք է աշխատինք եւ համացայնված, համադեղված եւ յուրաքանչյուրը զինքը ներգացնե իր ճիշտ թերին մեջ։ Փորձերը, որ տարածվինք մյուս փաղաթրիչներու վրա, քան արևմտյան Հայաստանի հայերը ասենք մենք բոլորը կներգացնենք, ճիշտ չէ։ Տեղ չենք հասնիր։ Կամ այսօր Արցախի հայությունը քասե ես կներգացնեմ բոլոր հայությունը, ճիշտ չէ։ Նույնպես համահայկական, համազգային այսպես վերջերս շատ եզրույթներու արդեն գծանոթանանք։ Այնինչ որ 100 տարվա ընթացքին չէ եղած եւ այնինչ որ պետք էր ըլլար 60-ական, 70-ական թվականներուն թեմ կանգնեցան, այսօր բոլոր են առաջ գինան այդ թեմ կանգնողները համահայկական համասկային ծրագրեր, նախաձեռնություններ, սխալ չէ, թեմ չենք։ Ինչու՞ չէ։ Իհարկե պետք է որ համասկային մարմինները լան, համասկային գետրոնական մարմինը լա, իհարկե, բայց հստակության հիմնան վրա։ Հստակությունը մեզ պետք չէ որ մոլորեցնի։ Եվ այդ հստակությունը ոչ թե ինչ որ բարգեշտության ակտ մնի։ Պատասխանատվություն է, բարդավորություն է։ Ոչ ոք մեզ մե, ովքեր զինքերին պատասխանատուներ կհամարեն հայկական ոևի հարցի նկատմամբ, ոչ ոք մեզ մե իրավունք ունի անհստակություն եւ բղդոր դեղեցություն դարձել հայկական ոևի մեկ հատվածի մեջ կամ ածել հայկական անցյալ շաբաթ անդրադարձանք մայիսի 28-ին եւ առնչվող հանգամանքներուն այսպես
հստակ տեսնենք եւ հստակ մատուցենք մեր հարազատներուն 1502 թվականին գար Պարսկա Հայաստան եւ Բյուզանդական Հայաստան մեր կամքով չերադի չենք բարձենար այդպես էր մեր վիճակը մենք չկարողացանք պահպանել մեկ հայկական պետականություն 1502-ին Պարսկա Հայաստանը մնաց այդպես մինչև 1828-ը երբ դարձավ Ռուսա Հայաստան Ռուսա Հայաստանը հետո անցավ Կովկասյան միության մեջ Ադրբեջանի եւ Վրաստանի հետ հետո պլյուս վեցավ այդ միությունը ագամանորեն հայության են հայերը թերչուն էին այդ անչադվելու Կովկասյան միավորում են դարձավ այնտեղ Երևանի կառավարություն հետո դարձավ մտավ սովետական գարքերու մեջ ընթացքին ստորագրեց գարկման պայմանագրություններ որքանով ճիշտ էր որքանով սխալ էր հիմա մեր նյութը չէ Բաթումի 1918-ին հետո Ալեքսանդրապոլի պայմանագիրը 1920-ին Տեգդեմպերի երկուքին նշված է բայց երեքի առավոտն է այսինքն անցնել է հետո գեսկիշերը այդ Ալեքսանդրապոլի մեջ Ռուսա Հայաստանը այդ օրերում զիջեցավ Սևրի Թաշնակրեն եւ այդտեղ նշված Վոևե հայկական իրավունքները հստակ քրված է մեր խոսքը չէ պայմանագրության մեջ քրված է եւ ապա մտավ սովետական գարքեր հետո սովետ միությունը որ փլուզեցավ Փարք տանք, որ ունեցանք Հայաստանի Հանրապետությունը իր pedagogական կառույցներով, իր մագի գողմեն ճանաչումով Եթե զիջեցանք Սևրի Թաշնակրեն, ապա արևմտյան Հայաստանի այդ դարակիրը սպյուրքի հայության իրավունքները ով պիտի հետապնդի։ Իհարկե արևմտյան Հայաստանի հայը պիտի հետապնդի դարակիր սպյուրքը Եթե այսօրքան գսենք համազգային ինչ որ միավորում ենք կուզենք ստեղծել ով գտնա թեմ կանգնել այդ տեսակ վեհ գաղափարիմը բայց վերջը-վերջո չէ որ գաղափարները կամ ծրագրերը ինքնանպատակ չեն որ ստեղծենք համասկային կամ համահայկական ինչ-որ մի գարույց բարձաբես ստեղծելու համար, չէ՞։ Այդ գարույցը պիտի սպասարկե որոշ նպատակներ։ Այդ նպատակները, որբեսի մենք ճշտենք, պիտի տնենք հիմքեր։ Պիտի տրվին հիմքեր ստեղծելու այդ համահայկական գարույցը, եւ այդ հիմքերու հիմնան վրա պիտի մշակվին ծրագրեր, եւ հետո յուրաքանչյուր գոմ այդ ծրագրի իրեն վերաբերած բաժինը պիտի գտարի։ Հիմա մինչև այս օր այն ինչ որ ծրագրեր առաջարկվեցան հայության համազգային կամ համահայկական հիմքեր ունին հստակ։ Եթե ունին, ինչու չեն հրաբարակված։ Իսկ այդ հիմքերու մեջ, նույնիսկ եթե չեն հրաբարակված, քախնի բահված են։ Հիմքերու մեջ գա Արևմտյան Հայաստանի իրավունքներու մասին ոևէ ծրագիր, Արևմտյան Հայաստանի վերագանքման, հողային, փարոյական, քաղաքական եւ ամեն տեսակի փոխհատուցումներով նյութականն ալի հարգե, գան այդպիսի հիմքեր այդ համահայկական ծրագրերու մեջ։ Եթե չգան, համահայկական ոչինչ դեղի չունենար։ Պարզապես Դարակիր հայությունը ունի իր հարցերը հետապնդող անձերը, մարդիկը։ Եթե ոմանք կգուզեն պատկերացնել, որ չկա սպյուրք, արդեն ծրված է, արդեն ցուլված է, արդեն դգարացած է, թուլացած է, ուրեմն չի ճանաչեր, չի ճանչնար սպյուրքին, դարակիր սպյուրքին։
Ես մեկ վկայություն մա այստեղ պիտի դամ, 27 հոկտեմբերին նախքան դերեկուտենեն փոքրիկ ծանոթացում ես ցանկանամ դալ, ուրեմն դարակիր սպյուրքի մեջ մանավան միջին արևելքի Բեյրութ, Դամասկոս, Հալեբ եւ իհարկե այդտեղ են դուրս գացած դեպի Կանադա, դեպի Ֆրանսիա, Եվրոպա, Ավստրալիա կամ այլտեղ Միացյալ Նահանգներ, այդտեղ գա մտավորական շարժում, իրավապաններ, ճարտարապետներ, քաղաքական գործիչներ, բժիշկներ, փիլիսոփաներ, հրապարակախոսներ, ասկային գործիչներ, քաղաքական գործիչներ, ոչ անպայմանորեն գուսակցական, այդ բոլոր արժեքները ցավոք որ գուսակցությունները դուրս գոյություն ունեին, եւ այսօր գրնանք մենք համարել իբր արևմտյան Հայաստանի հայերս միակ դերերը, այդ ավակները, որ տրոշը գանկում բայ, որ գրնանք մենք համարել եւ սերունդներուն այդ բանչադիրության եւ իրավունքներու մոռացման չդալու այդ վճռագամությունը, այդ ոգին, այդ հոգին, այդ գորովը իրենք պահպանեցին իրենց հանրային ելույթներով, իրենց հոտվածներով, օրաթերթերու, շաբաթաթերթերու, ամսաթերթերու, միջոցով իրենց գրած քիրքերու միջոցով այդ խումբը մարդիկ, որ այսօր մեզի իրենք է որ բահած են, իրենք է որ մեզ հասցուցած են այսօրվա, որ մենք գիտակցինք, որ մենք ունենք իրավունքներ եւ այսօր կպաշտպանենք այդ իրավունքները, ոմանք այսօր իրենց մեն մահացած են ցավոք, հերացան, դարիքի բերման, ոմանք դեռ ողջ են եւ գեհեդեւին այս բոլոր դեղի ունեցածներուն։ Թե արևմտյան Հայաստանի ղարավարության գարուցներուն աշխատանքներուն գեհեդեւին եւ թե այսպես կոչված համահայկական համազգային ազգտումներուն գեհեդեւին եւ իրենք իրենց կարծիք ունին։ Եվ իրենց կարծիքը որոշիչ է, ուզենք կամ չուզենք, այդպես է, ով որ ծանոթ չէ սպյուրքին, թող ծանոթանա։ Այդ խումբը ավակները ասենք, մեր ձերագուտականը, արևմտյան Հայաստանի հայերու ձերագուտականը, իրավապան Կասպար Դերդերյանի միջոցով, արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության հարցերու թրոշը հանցնեցին արևմտյան Հայաստանի ղարավարական պետական կառույցներուն հոկտեմբեր 27-ը 2017-ին վիդեոյով արձանագրված ելույթի ընթացքին։ Ես պիտի հիշեմ այդ անձնավորություններու անունները, որոնք միասնականորեն իրավապան Կասպար Դերդերյանի բեռնով, խոսքերով հանցնեցին թրոշ արևմտյան Հայաստանի պետական կառույցներուն մեր իրավունքները պաշտպանելու։ Այդ անձերն են Վահե Վահյան, Կալուստ Խադենց, Ռոբերտ Ջեբեջյան, Գևորգ Թեմիզյան, Ռուբեն Բողոսյան, Կասպար Դերդերյան, Արթուր Բեյլեդյան, Ակաբի Նասիբյան, Վարուժան Սալլատյան, Նուբար Մալֆայան, Գևորգ Աջեմյան, Անդրանիկ Արարատ, Լևոն Վարդան, Խաչատուր Փիլիգյան, Երվանդ Քասունի, Հակոբ Պողոսյան եւ Մինաս Քոջանյան, Արավել Լիբանանի քրական շրջանագը ամբողջությամբ։ Հարազատներ, ովքեր դեղյակ չեն այս անուններու մասին, թող դեղեկանան։ Ուրեմն իմանանք, որ յուրաքանչյուր փաղաթրիչ հայ ազգի ունի իր հստակ թերակատարությունը, ով շփոթության գմատնե այդ հստակությունը, չի նպաստեր բարի ամենամեղմ ձևով ասված, չի նպաստեր ոչ մեկ համահայկական, ոչ քերակույն շահերու, ոչ քերակույն նպատակներու եւ ոչ մեկ
նպաստի ներդրում գրնա ունենալ։ Հստակությունը բարդավորություն է մեր բոլորին համար։ Հստակ մեր ժողովուրդին պիտի բացատրենք, թե ինքը որ հատվածին կպատկանի և ինքը ինչ թեր ունի կատարելու։ Օրինակ բերեմ, երբ Թուրքիո ազգային ժողովի անդամ պատգամավոր Գարո Պայլանը վերջերս անցյալ մի քանի ամիս առաջ այս ամառ այցելեց Կանադա, անհստակության երևույթները մեկն է, ագամա թե ագամա, այնտեղ ինքը գոչ գուղեր, Սպյուռքի, դարակիրը Սպյուռքի, այսինքն Արևմտյան Հայաստանի հայերու, նոր սերունդի, երիտասարդ սերունդի ներուժին, որ իրենք պետք է որ ակտիվանան իրենց ապրած երկրներու մեջ, ջնշում պանեն իրենց ապրած երկրի իշխանություններուն վրա, որպեսզի այդ իշխանությունները ջնշում պանեն Թուրքիո վրա, որպեսզի Թուրքիայեն ներս իրականացվի ինչ որ դեմոկրատ կյանք, ուրտեղ հայը, քյուրդը, թուրքը միասին պիտի հավասար իրավունքներով ապրին թրքական թրոշի տակ։ Սիրելի անձնավորություն է Գարո Պայլանը, բայց իրավունք չունի Արևմտյան Հայաստանի հայերու մանավանդ երիտասարդ սերունդի ներուժին այդպիսի գոչ ուղելու։ Այդ ներուժը իր աշխատանքը ունի, իր հայրենիքի վերադառնալու խնդիրը ունի, Արևմտյան Հայաստանի հողերը ազատագրելու խնդիր ունի, և ոչ թե թրքական թրոշի տակ այդտեղ ինչ որ դեմոկրատ կյանք ստեղծելու խնդիր ունի։ Ասի օրինակ բերի, ես չեմ կարծեր ինքը գամայորեն Գարո Պայլանը այդ տեսակ կործ գտեսնե, չեմ ուզեր այդպես հավատալ, երբեմն անհստակության հետևանքով է, որ սխալ քայլերու գերտան նույնիսկ պատասխանադու անձերը։ Միշտ լավատեսը լանք, չեմ ասեր ինքը ինչ-որ միտքի մեջ նպատակ մը ուներ, չէ, չեմ ալ հավատար, անհստակության հետևանք է, որ կպազմապատկվի։ Նույն ձևով դարբեր փաղաթրիչներ պատասխանադու թիրքերու վրա մեր Արևմտյան Հայաստանի հայության ներկա սերունդներուն գուղեն ինչ-որ ոչ այն ուղղության, որ իրենք այսօր պետք է իրենց ներուժը ներթնեն։ Որու վերջը վերջով մենք պիտի սպասարկենք այս ձևով, ագամա ձևով, ոչ մեր ազգային քերակույն շահերուն։ Այդոր համար հարազատներ, ես ձեզ հաջախ գտիմեմ ու գպործեմ հստակացումներ բերել, որպեսի մենք հստակ մեր ուղիները տեսնենք, թե այսօր յուրաքանչյուրնիս ուր որ գա և ինչ որ ալեն է իր հանգամանքը կամ կարգավիճակը, իմանա թե ինքը ինչ ունի ընելիք իբր հայ։ Գա Հայաստանի Հանրապետություն, գայացած, քոյացած, բոլորնիս գսիրենք, գբաշտենք և դեր կգանքնինք այդ Հանրապետության։ Այդ մեր բարդավորություններեն մեկն է, գլխավոր բարդավորություններեն մեկն է։ Բայց մի կողմեն յուրաքանչյուրս նաև ունի իր մույս բարդավորությունը, մենք դեռ ունենք իրավունքներ, որ ոտնագողված են։ Կարգմը քաղաքական կառույցներ այսօր ասելով մենք պիտի աջակցենք Հայաստանի Հանրապետության, իրենք կփախին հիմնական բարդագաղանթենեն։ Այո, կփախին։ Ես չեմ կարծեր, որ չգա այդ գիտակցությունը, որ իրենք գան իբր քաղաքական կառույցներ, որպեսզի Արևմտյան Հայաստանի դարակիր հայությունը վերադարձնեն իր երկիրը ազատագրելը հետո։ Իրենց հիմնական խնդիրը, հիմնական բարդագաղանթյունը անիգա է, ուր եք թողած, եկերեք գսեք մենք պիտի աջակցենք, մեր գետրոնները պիտի փոխադրենք Երևան, ըրեք
բայց առանց մորնալու ծեր իսկական բարդագանտյունը։ Տրագան գոմն է, որ ես գուզեմ քրքրել։ Այսինքն մենք խոսենք այնինչ, որ սխալ ուղղության վրա է, ոչ թե դատաբարդելու համար, մեղադրելու համար, որպեսզի ուղղվենք երթանք ճիշտ ուղղության։ Ուրեմն, հարկելիներ, մստիկ պամը պիտ պատմեմ, որպեսզի պատկերը ավելի հստակ լա։ Մի քանի տարի առաջ ես մաս կգազմեի այսպես կոչված հայկ նախաձեռնությանը։ Հրաշալի միտք մներ, ծրագիր մներ, որ կխոսեր հայկական ամբողջականության մասին։ Իհարկե լոզունգներում մեջ կար հողային ամբողջականության և ժողովրդական ամբողջականության մասին, բայց քայլ առ քայլ սկսվեցավ խոսվել միայն ժողովրդական ամբողջականության մասին, ծրագրերը մշակվեցան, հասունցան և բահը եկավ, որ պետք էր արդեն սպիրկի հայությունը, դարակիր հայությունը և Հայաստանի հայությունը, ինչ որ առաջին համակումարը ունեին այդ հայկի ծրագրի նպատակով, և իհարկե ես պիտի լայ այդ գաբը, սպիրկի այդ կարևորություն ունեցող ներուժի հրավիրելու բարդականության մեջ, ուրեմն խնդրեցի, որ նամակ մշակենք, որպեսի թիմենք այդ մարդերուն, և այդ նամակը պետք է որ հասկնալի լա իրենց համար, ոչ թե լեզվական օրեն իհարկե, փոխանցագությամբ, հասկնալի լալու համար պիտի տնենք հիմքեր, որ եթե կստեղծենք ամբողջականություն, հայկական ամբողջականություն և ունենք ծրագրեր և այլն, ինչ են հիմքերը այդ ամբողջականության։ Եվ որ առաջարկեցի, որ այդտեղ պետք է, որ հիմքերու գլուխը ըլլա պահանջադիրությունը, մեր հողային, նյութական և քաղաքական բոլոր պահանջները, բոլոր իրավունքներու իրականացումը, չընդունվեցավ իմ առաջարկս։ Չընդունվեցավ։ Եվ ես դուրս եկա այդ շարժումին, այդ նախաձեռնութենեն։ Կնեսնեք հարազատներ, մեծ-մեծ խոսիլը հայք պիտը ստեղծենք, համահայկական խորուրդ, համազգային խորուրդ, և որ գուքանք շոշապելու իսկական խնդիրները չգան, լավ ուր մենք ուրեմն գուղենք, գարաչնորդենք մեր հասարակությունը։ Հիմա մեկ բան գսեմ, դուք եք պատասխանատուն, պիտի արթունը լակ, պիտի քիդագիցը լակ և պիտի զանազանել իմանակ։ Այս անունները որ դվի, այս մարդիկը ինչով իրենք ամենաշատը ջանցված են և ասոնք հեղինակներն են դահքի, դահքը գիտեք ինչ է։ Դարակիր արևմտահայության համասպյուրքյան կոնգրես։ 60-ական թվականներենը սկսյալ այս մարդիկը աշխատեցան այդ ծրագրի վրա, այդ համասկային խորուրդը, ստեղծեն դարակիր հայության կոնգրեսը։ Կարգոցվեցան, հալածվեցան, թշնամություն իրենց դեմ աշխատեցավ, հայկական միջավայր են, հայկական դաշտ են, օդարը ոչ մեկ բան չհրավ իրենց։ Հայկական քաղաքական դաշտը աշխատեցավ իրենց դեմ, ցախողեցուց յուրաքանչյուր մեկ քայլ, յուրաքանչյուր մեկ լուրջ ծրագիր ցախողության մատնվեցավ։ Նյութաբես, մամուլով, ամեն ինչով, պամպասանքով, ինչու ամենա մակուր, ամենա ճիշտ և ճիշտ ադենին 60-ական թվականներուն բիտի ստեղծվեր այդ համահայկականը,
Եվ այսօր իրենք ու կանխոս տվաներու գսեն, որ մենք կացինք շատ իդյալական միտքի եդևեն, այդ ամբողջականությունը ուզեցինք իրականացնել, բայց դուրս եկավ, որ այդ չեր ճիշտ ուղին։ Դուք արևմտյան Հայաստանի պետական կառույցներդ ավելի իրաբաշտ, ավելի կորձնական, սկսակ մանր մասշտաբով եւ սկսակ տարածվել։ Եվ մի չառնակենք տարածվել հարազատներ։ Մեր հայկական քերակույն շահերը սրբություն է։ Մենք համահայկական, համազգային բոլոր տեսակի ծրագրերու գողմ ենք, բայց հստակ հիմքերով։ Հիմքերը պիտի հստակացվին, յուրաքանչյուրի թերը պիտի հստակացվի և ծրագրերը պիտի հստակացվին։ Եթե պիտի հավաքենք ողջ հայությունը, ինչ որ փավարարվելու Կովկասյան ծրագրով, սա սխալ է, դեղ չի հասնիր, չի հաջողվիր։ Բայց կհաջողվի, եթե օրինակ ստեղծվի ինչ որ միավորումը Կովկասյան ծրագրի համար և միավորումը Արևմտյան Հայաստանի ծրագրերուն համար, իրավունքներուն համար, երկուկը մեկը մյուսին կօգնի։ Գամ համահայկական ինչ որ կառույցը մեջը ունենա այդ բոլոր ծրագրերը։ Վերջիվերջո բոլորն էլ շահեն Հայաստանի համար, բայց ոչ մեկը մյուսին հաշվում, մեկը մյուսին թեմ, մեկը մյուսին փոխարեն։ Այս է տարբերությունը։ Վերջին խոսքը ասեմ, այսպես տարածված է, որ հայությունը չի համախմբվիր, չի սխալ է, սուտ է ավելի ճիշտը։ Այդ ալ շփոթության մատնող այդ փորձերեն մեկն է։ Հայությունը շատ ալ լավ գիտի համախմբվել, բայց հայությունը խելոք էակ է, խելացի էակ է, կհամախմբվի, երբ որ հստակ ծրագիր և նպատակ կա։ Երբ որ շփոթություն կա, չի համախմբվիր։ Եվ ճիշտ ադոր համար է, որ մեր ազգի թշնամիները այդ շփոթությունը միշտ կուզեն սնել, թարմացնել, տարածել, զարգացնել այդ շփոթությունը, այդ բղդորությունը, այդ մշուշոտ վիճակը ուղեղներուն մեջ, որ մեկը չի իմանա, թե ինքը իր թերը իբր հայ ինչ է։ Երտամ այսօր Հայաստանի օգնեմ, թե երտամ Արևմտյան Հայաստանը ազատագրեմ, ինքը չի գիտեր, որ երկուք դա միասին կգրնան։ Բարձ օրինակ դամ, երբ որ գսենք ապրիլ 24, հա, չնայած որ կմեղադրենք, որ բոլոր հայությունը կփավարարվի մեկ օրվա մեջ, ինչ որ ոտքի ելնել, ոչինչ, միլիոնավոր հայ նույն օրը աշխարհով մեկ փողոց կելնի, չէ՞, ինչու՞, չէ՞ որ չգիտեր, հայը չգիտեր համախմբվին, հստակ նպատակ կա, ապրիլ 24 միդերթանք նշելու, սուքի օր է, հստակություն կա, ծրագիր կա, այպեմ միջև եւ ով է։ Ուրեմն մեղավորը, մենք գսելով վերջիվերջո մենք չէ, ովքեր պատասխանատու դիրքերու վրա են հայկական հարցերու նկատմամբ։ Երբ որ հստակություն մենք չենք հրամցներ մեր հասարակության, մեր հասարակությունը մեր հետևեն չի կար։ Ճիշտ այդ պատճառով է, որ Արևմտյան Հայաստանի պետական կառույցները որոշած է իր հերոստացույցը ունենա և ուղիղ գաբի մեջ մտնե իր հարազատներուն հետ և ամենչը հստակորեն խոսի։ Նախ պետք է ճանչնանք մեր անցյալը լավով, վատով և մանավանդ վատով, քան որ գպավե ալ այդ երևակայական հազարավոր դարիներու պարքերով խոսինք, մինչ մենք հազարավոր հանցանքներ և սխալներ դեղի տված ենք այս վերջին 100 տարվա ընթացքին։ Այսօր ովքեր գուզեն փախիլ վաղվա ծրագրեր են, գերտան առարչական, մենք առարիչ եղած ենք, մենք ստեղծագործ ենք, այո, ճիշտ է, եղած ենք, բայց եթե այսօր ալ առարիչ չլանք, կոնե առնվազն մեր ազգային հարցերու մեջ, ալ ինչ իմաստ ունի, որ 10,000 կամ 40,000 տարի առաջ առարիչ եղած է մեր ազգը, ինչ իմաստ ունի։ Մենք կպճացնենք կոր այդ ժառանգը, երբ որ չենք զարգացնել այդ ժառանգը։ Այսօր եթե մենք իբր առարիչ չաշխատինք, իրավունք չունենք այդ 40,000 տարի առաջվա պարքերով այսօր բարձենալ։ Պիտի այսօր մադերնիստ դնենք մեր վերքերուն վրա, մեր սխալներուն վրա, մեր թերություններուն վրա, մեր պատստողումներուն վրա, մեր անհստակության, ծրագիր չունենալու։
Ճիշտ այս պատճառով Արևմտյան Հայաստանի pedagogan կառույցները որոշում կայացուցած են միշտ գաբի մեջ մնալ մեր հայության հետ, տարակիր Արևմտյան Հայաստանի հայության հետ, որբեսի մենք յուրաքանչյուր մանրամասնություն օրը օրին բացադրենք, բացահայտենք եւ հանցնենք մեր հասարակության։ Ուրիշ ճամփա չկա, այս ցեվով է որ մենք կհստակացնենք մեր քայլերը եւ դեղ կհասնենք։ Շնորհակալություն սիրելի հարազատներ, կհանդիպենք շուտով նորեն։